Սարգսյան, ուզում ենք հասկանալ այս պահին տվյալ անձը, որը վնասազերծվել է, գտնվում է բաժանմունքում։ Այո, տեղափոխվել է ոստիկանության բաժին։ Այժմ, այսինքն, ծածկվում է քննչական նախաքննական մարմին։ Այժմ հարցակնդվում է տվյալ անձը։ Այս պահին չեմ կարող ասել, բայց այս պահին այդ հանձնման փուլն է, այսպես ասած։ Քանի տարեկան էին այդ տղամարդիկ, որտեղի բնակիչ էին։ Ես այս պահին տեղեկություններ չունեմ, կարծում եմ նախաքննական մարմինը քիչ հետո կհայտնի։ Վարկածներ են շրջանառվում, որ տվյալ մարդիկ նախկին կալանավոր են, ինչպես նաև մարտական եղբայրություն նախաձեռնող խմբից են, ինչպես նաև Սասնա ծառայից են։ Այդ երեք տարբերակներից, երեք վարկածներից ո՞րն է շրջանառվում։ Այս պահին թույլ տվեք չմեկնաբանել, քննությունը կպարզի և կհայտնեն էլի անպայման։ Մոտ 3 ժամ տվյալ անձին փորձում էին վնասազերծել, 2 ժամ, եթե չեմ սխալվում։ Ուզում ենք հասկանալ, թե ինչ էր պահանջում այդ անձը, ի վերջո ինչ էր խոսում։ Ես քիչ առաջ էլ նշեցի, կոնկրետ ես որևէ պահանջ չեմ լսել, այսպես ասած, անհասկանալի խոսույթ էր, սակայն կրկին կարծում եմ քննությունը բոլոր հարցերի պատասխանները կտա։ Ինչ տարիքի է, մոտավորապես միջին։ Միջին տարիքի է, այո։ Ինչքան են տևելու հարցաքննությունները։ Ես չեմ կարող։ Հետո ինչ է լինելու, տեղափոխվել են ԱԱԾ թե քնչական կոմիտե։ Մենք ոստիկանությունը վնասազերծել է, տեղափոխել է բաժին և հանձնում է նախաքննական մարմին։ Այժմ է շարունակվում է հարցաքննությունը, կարող ենք ֆիքսել։ Տեղյակ չեմ, տեղյակ չեմ, շենքի ներսում եմ։